Այս երկրում կա մեկ դավաճան, եւ այդ մեկ դավաճանը, եւ այդ մեկ դավաճանը, եւ այդ մեկ դավաճանը դու ես։ Այս երկրում թուրքի առաջ ծնկի եկած մի հոգի մարդ կա, եւ այդ մեկ մարդը դու ես։ Եւ այդ մեկ մարդը դու ես։ Եւ այդ մեկ մարդը դու ես։ Այս երկրում ատելություն, թույն ու թարախաշախ տալիս մեկ մարդ, եւ այդ մեկ մարդը դու ես։ Եւ այդ մեկ մարդը դու ես։ Եւ այդ մեկ մարդը դու ես։ Այս երկրում մի հոգի կա, որ պատրաստ է թշնամու համար լրտեսություն անի, այս երկրի հողերը տա, պատմական ժառանգությունը ուրանա։ Եւ այդպիսի կա ընդամենը մեկ մարդ, եւ այդ մեկ մարդը դու ես։ Եւ այդ մեկ մարդը դու ես։ Եւ այդ մեկ մարդը դու ես։ Նիկոլ Վովայի Փաշինյան, երկիրը կործանման տարած ընդամենը մեկ մարդ կա, եւ այդ մեկ մարդը դու ես։ Եւ այդ մեկ մարդը դու ես։ Եւ այդ մեկ մարդը դու ես։ Հասարակությանը ստով, կեղծիքով, խաբեությամբ, մանիպուլյացիայով կերակրող, բայց պատժի եւ դատաստանից անխուսափելի մեկը կա, եւ այդ մեկ մարդը դու ես։ Եւ այդ մեկ մարդը դու ես։ Եւ այդ մեկ մարդը դու ես։ Բայց շուտով, շուտով այս կեղծիքը, այս ֆարսը պարզվելու է եւ շուտափույթ ազատության է դուրս գալու Անդրանիկ Թևանյանը։ Պարոն Թևանյան, շուտով ազատության մեջ է հայտնվելու մեկ մարդ, եւ այդ մեկ մարդը դու ես։ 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 Թևանյան։ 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 Պարոն Սուքիասյան, ամեն դեպքում դատարանից այսօր ինչ ակնկալիք ունեք։ Ես այդուհանդերձ մի փոքր լիահույս եմ, որ դատարանի մոտ ողջամտությունը այդուհանդերձ կգերակայի եւ տեսնելով, որ տակը լուրջ բան չկա, ազատազրկման հետ կապ չունեցող խափանման միջոց կընտրեն, բայց քանի որ իրավապահները այս պահին եւ տևական ժամանակ է աշխատում է Վիշինսկու ոճով, վերևից եկած հրահանգով եւ մեղադրյալը լինի, գործը կճարենք սկզբունքով, ես չեմ բացառում, որ այդուհանդերձ վերևից եկած պատվերը կատարվի եւ պարոն Թևանյանի հետ կապված ընտրեն ազատազրկման խափանման միջոց, բայց դա շատ երկար չի տևելու, ընդամենը հունիսի 7-ին այս ամեն ինչը ավարտվելու է, այս մղձավանջը ավարտվելու է։ Ստի, կեղծիքի, խաբեության, բիրտ ուժի, գահավիժման վրա կա իշխանությունը պահել եւ մարդկանց աջ ու ձախ սուտ, կեղծ, շինծու մեղադրանքներով բոլորին փորձել վնասազերծել կամ վարկաբեկվել չի ստացվելու, որովհետեւ ամենավարկաբեկվածը այս քաղաքական իշխանություններն են, որոնց օրոք երկիր էլ պատերազմ, էլ տարածքային կորուստներ, էլ մարդկային կորուստներ, էլ Թուրքիա առաջ նվաստանալ, հիմա էլ այնքան է լկտիացել, որ անգամից քարոզարշավի ժամանակ են անոնսում, որ էլի են հողեր տալու, էլ իսկ չեն խոսում այն մասին, որ ասենք, օրինակ, չգիտեմ, Ջերմուկի, Սոթ Խոզնավարի հատվածում մենք ունենք ադրբեջանցիների կողմից գրաված հողեր, բայց այդ հողերի մասին սովորաբար եթե ինքը լավ արդյունք ուներ, պիտի գար դա ասեր, որ գիտեք, ինձ ձայն տվեք եւ այդ գրաված հողերը ադրբեջանցիների կողմից վերադարձրելու են մեզ։ Նման բան չի ասում, ընդամենը ասում են էլի տալու են։ Այս իշխանությունները պրոֆեսիոնալ տվողներ են, բայց ինչքան ներսում սանձարձակ են եւ լկտի, հակադարձ համեմատական գիքորեն ու խեղճացած Ալիևների առաջ։ Այդ կոնտրաստը չի կարող երկար մնալ իշխանության։ Պաշտոնական մեղադրանքին հասցրել եք ծանոթանալ եւ այդ առնչությամբ ինչ ասելիք ունեք, այնտեղ կոնկրետ թիվ է հնչեցվել 622 հազար ամերիկյան դոլար եւ կառույցի անունը Ռուսիա Կովկաս, որի օգտին, այսպես ասած, տեղեկությունները փոխանցվել են։ Ծանոթ են ձեզ նախ այդ կառույցը, ինչ կառույց է եւ այդ գումարի հետ կապված։ Այդ այն ինչ որ հրապարակվել է պաշտոնապես քննչականի կողմից, դա իմ համար անհեթեթություն է, քննարկման ոչ ենթակա։ Այն ինչ որ դրված է ծրարի մեջ, որ տեսանք փաստաբանների մոտ, բնականաբար դա գաղտնի գրիֆով է եւ մենք չենք առնչվել։ Հրապարակային հնչեցվածը անլուրջ է, քննարկումից դուրս է, այդտեղ ասելու բան չկա, ոչ մի լուրջ հիմք չկա դրա տակ։ Եվ գիտեք, օդից կարելի է ինչ ասես հնարել, ում ինչ ասես կարելի է վերագրել, բայց հո ասելով չի։ Իրականում այդ ամեն ինչը կրում է քաղաքական պատվերի բնույթ եւ անգամից սահմանադրությունը այդտեղ խախտվել, որ պաշտոնատար անձը, որին պաշտոնեական գործունեության բերումով հասու են դարձել տեղեկատվություններ պետական մակարդակի, իրավունք չունի այդ ամեն ինչը օգտագործել նախընտրական քարոզչության ժամանակ։ Դա հստակ ամրագրված է։ Արձակուրդի մեջ։ Այո, առավել ևս արձակուրդի մեջ, հետեւաբար պատվերը ակնհայտ է, այդտեղ քննարկելու բան չկա, այդտեղ դետալների մեջ խորանալու բան չկա։ Այդ ամեն ինչը այս թրքաբարո եւ թուրքի պահած իշխանության պատվերն է, որը ես վստահ եմ կարճ ժամանակ անց փլուզվելու է եւ իչիք է դառնալու, այդտեղ նույնիսկ ամոթ է դրա ծալքերը քննարկել, այդտեղ քննարկելու բան էլ չկա, էլի։ Ռուսական ազդեցության մասին ամեն դեպքում միայն պաշտոնական մեղադրանքը չի խոսում, կան կոնկրետ շրջանակներ, որ այո, Անդրանիկ Թևանյանի անունը կապում են ինչ-որ ռուսական ազդեցության հետ։ Որ շրջանակները։ Կան մարդիկ, որոնք ասում են չէին Դե բացառում, գիտեք, որ իրենք ինքը նայեք, կապի մեջ են հիմա շրջանակներին ու խոսակցությանը որ նայենք, այնքան շրջանակները այնքան բան են ասում։ Հիմա որ մենք ամեն ասածի տակ դնենք, ինչ որ փորձենք ռացիոնալ բան ման գանք, լավ տեղ չենք գնալու։ Անդրանիկ Թևանյանը հայկական ազդեցության գործիչ է, Հայաստանի Հանրապետության պետական շահով առաջնորդվող, եւ այդտեղ աներկբայություն չկա ինձ համար։ Նույն Թևանյանը տարբեր առիթներով հարաբերվում է նաև ոչ միայն ռուսական, նաև այլ պետությունների տարբեր, չգիտեմ, փորձագիտական, քաղաքագիտական շրջանակների հետ եւ բոլոր պարագաներում էլ առաջնահերթ ա եղել Արցախի շահը, Հայաստանի շահը, հայոց պետականության շահը։ Եւ գիտեք ինչ կա, մի այսպիսի կարևոր բան կա, էլի։ Այս տեխնոլոգիական զարգացման դարաշրջանում, երբ որ մեր թշնամիներին, մեր ախոյաններին արբանյակային կապի միջոցով ամեն ինչ հասանելի է, հա, ստեղ ինչ կա, ինչ չկա եւ այլ եւ այլ, եւ ինտերնետով էլ հնարավոր է տեսնել, թե ով ինչ քաղաքական եւ աշխարհական նախասիրություններ ունի, կոնսպիրոլոգիա, լրտեսություն, չգիտեմ ինչ, այդ ամեն ինչը հեքիաթների ու բալլադների ժանրից է, դրանք ընդամենը մեծ աղմուկ ստեղծելու եւ քարոզչական այս պղպջակը հնարավորինս ուռեցնելու նպատակ են հետապնդում։ Փուչիկ է, օդ է, դատարկություն է, դրա տակ ոչ մի բան չկա եւ չի կարող լինել։ Անդրանիկ Թևյանը սոսկ անհատ չի, Անդրանիկ Թևյանի շուրջ համախմբված են հասարակության տարբեր շերտերի ներկայացուցիչներ, մարդիկ, ովքեր իրենց կենսագրությամբ ցույց են տվել իրենց անմնացորդ նվիրումը մեր քաղաքացու էլեմենտար, չգիտեմ, բակային խնդրից սկսած մինչև ռազմաճակատ եւ մինչև օրենսդրական գործունեություն։ Հետևաբար այդտեղ ըստ էության լուրջ անդրադառնալ տարաբնույթ ինչ-որ խոսակցություններ եւ փորձել մեկնաբանել, առնվազն լուրջ չի եւ անհեթեթ է։